Բարևձե սիրելի հայրենակիցն է, եթերում արեմության Հայաստանը հերոստատեսության լուրերի հերթական թողարկումնա սորվա ծրագիրնա։ Օրվա թեման Գրիգոր Ամիրզայանինն է հետ, լուսյա տսալ Western Armenia ամսագրին 9-րդ համարը, Արցախս է բժիշկ, Հայաստանն էլ մեր հայրենիքը, բայց Արցախը մեր բնորանն է, բռնի տեղահանվածներին հետ հանդիպում այրել, հինչն քննարկալ, աղթամար կղզին լուսավորվալա, հավաքածումս Իլիաս Թողկոցյան ամենանրբագեղը, Համլետ Հովսեփյան։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման պատգամավոր Գրիգոր Ամիրզայանը իր միկրոբլոգումը հայտնում է վեր 2024 թվականի Արևելյան Հայաստան շարունակվելու այգեշատի թարգմանչած ու Փարպի Ծիրանավոր եկեղեցու վերականգնման աշխատանքներ։ Վաղ քրիստոնեական երկու եկեղեցիների վերականգնման աշխատանքները մեծ թափով շարունակվելու 2024 թվին, ու ավարտը նախատեսվում է 2025-2026 թվականներին։ Վերականգնող շինարարների հետ պայմանագրերը շարունակական են։ Այգեշատի թարգմանչած եկեղեցու կամ Սուրբ Աստվածածին եկեղեցու վերականգնման աշխատանքներ սկսվել 2012 թվականի պետպատվերով, 2017 թվականին դադարեցվել ֆինանսական միջոցների անբավարարության պատճառով։ Գրիգոր Ամիրզայանի վերլուծությունը թեմայի վերաբերյալ կարիք Western Armenia TV YouTube-յան էջում տեսնակ։ Լուսյա տեսալ Western Armenia ամսագրի 9-րդ համարը։ Թեզը համարումը կարիք պատմական հիշեցումներ շարք կարդիք։ Շտեղվել եւս մի անգամ վերահիշեցումը վեր 1919 թվականի փետրվարի 26-ից հայոց ազգային պատվիրակության նախագահ Պողոս Նուբարփաշան դաշնակից ներությունների գերագույն խորհրդի առաջ ներկայացրել Հայաստանը հուշագիրը։ Western Armenia ամսագրի 9-րդ համարումը կարիք Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյան ուղերձ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի կազմավորման 19-րդ համայնքի կապակցությամբ կարդիք։ 9-րդ համարում Արևմտյան Հայաստանը հայերի հարցի շուրջ շարքը նվիրված է 2018 թվականի սկզբին անդրկով կասիրած իրադարձություններին։ Արևմտյան Հայաստանը զավակներ շարքում է հերոսներ Ռուբեն Համբարձումյանի, Էդգար Բաղումյանի, Կիմ Խաչատրյանին, Արեն Հովանիսյանի, Արթուր Աղասյանի, Տիգրան Սահակյանի կյանքի մանրամասների հետ կարիք ծանոթանաք։ Բժիշկ Քրիստինե Աղաջանյանը ամեն քշեր աշկերը կպելիս հայտնվում է հայրենի Ստեփանակերտ, ուրան տանը, ուրան հյատումը, իր այժմը ուրխանումը, ստեղ զրույցը փակվում է բժիշկը իրենց ցերքերով կապում է ու երկենում։ Ստեփանակերտան տուսկյալի տանը դորնը կապալա, հետո հայաթան պատարվաղա երկարալ ու եկալ Երևան։ Քրիստինե Աղաջանյանը քիթ կոկորտ ականջապանա, 9 տարի Երևանը հերացու անվան պետական բժշկական համալսարանը կրթելուց հետո ետատարալ Արցախ, ուրան ծննդավայր։ Բլակադան մարդկանց հուսահատալա, եթե մի ամիս էլ շարունակվար երևի իսկական Լենինգրադ կիներ։ Սննդի դեղորայքի փայտի պակասը արդեն շատ այլ զգացվելիս, ու լհա սան ճանապարհը պեցա մարդիկ հասկացան վերթորք վեշ մինպեները չի կաղնողը չի, ինքը կարե համ խոխասպանե համ կնենք, դրա հետի որոշալնք կյանք Հայաստան, նշալա Արցախցե բժիշկը, մունք գիտացանք վեր ամեն ինչ կուրցրալնք, արդեն վերջն այլ էր, մունք մենք մենակ մեր խոխոցը հետ ինք ապրում, երևի մինչե մեր կյանքի վերջ կարինք վեջ վերականգնվենք, այդ ցավը երբեք անչ չի կնան, ասմա Արցախցե բժիշկը, ավելացրալա վեր մենք Հայաստանն, ամեն ինչ կա, բայց ավելի ճնշված են զգում, Հայաստանն էլ է մեր հայրենիքը, բայց Արցախը մեր բնորանն է։ Բժիշկ Աղաջանյան ասում է, թե արդեն վախմա հետագայի մասին մտածե։ Մենակ օժմա վեր կռև չինի, ու միգուցե Արցախն է նորից հայկականինի։ Մհենք տայա յուրանց երազանքը։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը ՕՏԿ-ի նախարար Գնել Սանոսյանը Սորեջան Փարաքամայքում հանդիպումն ունեցավ համայնք բնակություն հաստատված Արցախաբռնի տեղահանվածների հետ։ Հանդիպմանը մասնակցալն Գեղարքունիք համարձպետ Կարեն Սարգսյանը, ճամփարակը համայնքապետ Վազգեն Ադամյանը վարչական ղեկավարն է։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը ողջունալա բռնի տեղահանվածներին իրենց ցանկությունը մնալ ու ապրել ճամփարակ համայնքում։ Փոխվարչապետը ներկայացրալա մինչեւ կառավարության կողմից մեկնարկած աջակցության ծրագրերը, հետաքրքրվալա տրանսիստյուս մնացողները իլալեն թաչե, հետո խոսալա առաջիկայում կառավարության երկարաժամկետ ծրագրերան, ընդգծելա վերեց ծրագրերում առաջնահերթը ինելուա բնակարանային ապահովման հարցը։ Առաջիկայում բնակարանային ապահովության ծրագրի հարցերի մասին մեր վերջնական մոտեցումը ձևավորելու ենք, կարծում եմ մինչև փետրվար ամսվա ավարտը տեղեկացնելու ենք, թե դա ինչ եղանակա պիտի տեղի ունենա։ Շատ կարևոր է, որ ընտանիքների հիմնական մասը արդեն ճարալն ժամանակավոր բնակվելի տեղեր։ Հույս ունենք վերեն պայմանեն վեր առաջիկայում առաջարկվելուն կառավարության աջակցության ծրագրերով ապես ավելի մեծ հնարավորություններին ծեստալու համբնակարանային կից վայրում կուտեր գյուղատնտեսական գործունեություն ծավալելի համել պայմանների առումներով։ Մի պեն հստակա, ամեն ընտանիք պիտի կարե յուրան տոնը ունենա Հայաստան, ասալա փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը։ Հանդիպման երկրորդ հատվածումը իլալա հարց ու պատասխան, վերին ժամանակ բռնի տեղահանվածներին պաշտոնյաններին յուրանց հարուզող հարցերն ուղղալ ու հիմնականում վերաբերվելա աջակցության ծրագրերից օգտվելի ներկայված տեխնիկական խնդիրներին, փաստաթղթերի անճշտություններին, մինգել կենսաթոշակ ու նպաստ տնալին։ Ամփոփելով
հանդիպումը Հայաստանը Հանրապետության տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը ընդգծել ավեր հանդիպման նպատակը այն այլար վեր ներկաները փորձին ստանան առաջարկներ կառավարության առաջիկա քայլերին հետ կապված։ Մի պեն հստակամունք տրամադրված ենք ամեն ինչ անենք վերբավարար պայմաններ ստեղծենք վերդուք մնանք Հայաստան։ Ուզում ենք վեր քննարկումների արդյունքում այնպիսի որոշում ունենանք, որ իսկապես արդյունք տա ու դուք շարունակեք ձեր կյանքն ու ապրելակերպը Հայաստան, եզրափակալ նախարար Սանոսյանը։ Ակունքն է տեղեկացնում ավեր Աղթամար կղզու Սուրբ Խաչեգեցուն հետի արհեստական լուսավորությունը ապահովվալ։ Աղբյուրին համաձայն ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ժամանակավոր ցանկումը ընդգրկված Վանա ամենանշանավոր պատմական հուշարձաններն են Աղթամար կղզին արհեստական լուսավորությամբ ապահովելավ Նորովիան ներկայացվալ հանրությանը։ Հիշեցնենք, վեր Վանա ոստան գավառում գտնվող Աղթամար կղզու Սուրբ Խաչայկական եկեղեցուն վերականգնման աշխատանքներ սկսվան 2005 թվականին։ 2007 թվականին եկեղեցին պեցվալա որպես հուշարձան թանգարան։ Հայկական էս եկեղեցին պատարակներին թույլ տրվում տարեկան մի հետ։ Հարաբարակված լուսանկարներում կարինք տեսնանք, որ եկեղեցու գմբեթի խաչը լուսավորվում չի։ Հայկական կիրառական արվեստների եզակի նմուշների կոլեկցիոներ Համլետ Հովսեփյանը Facebook-յան Ուրյան Էջումը լուսանկարներ ատիրել ու գիրելա։ Հավաքածումս Իլյաս Թողկաններյան թերևս ամենանրբագեղը։ Վանեցի վարպետը Թողկին Երան հայերենով թողալա Ուրյան անվան ու ազգանվան սկզբնադարերը ՎՊ, Մինգել Օսմանյան արաբերենով գնիքա թողալ։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա հետի այսքան ենք նախատեսած, շնորհակալություն ուշադրության, հետի պնդկացիկ։Oh.